Բարև ձեզ, ոնց եք, մարտական այն մոտ, մարտական տրամադրությունը, դա, Ինքեր ջնջնիլից, այն մյուս էջից դնեմ, այս մյուս էջին հիմա կարող է լայվ անենք, ասենք խոզան, կատաղենք գիջուրախանանք բան, մեկ է պարզվի, կոկոլս նեղացելա, չի թողում լայվս նայեք ու տես ցելի սուտ կա, օքեյ, 24 ժամ, ինձ են ուղարկից չկայլ իրան լսել, չկայլ, մենակ ինձ լսեք, չնայց ինքն էլ այսօր ինչի երևում, կոկոլ ջախի լայվ չես մտնում մի հատ կյանք, մր անելու բանը կյանք, մի ուժելի դա անելու բանը, Մենք ես կարոտում ենք, ուզում ենք դուրս գաս, ասես, ով այն շուն թալիատը ես դրա տիրունանը, ես դրան ասվալտին պրեմ սատ կացնեմ, արցախի չոլերուն դարձնեմ, որպի մեկը տենց սիրուն բարը դու գիտես, չկամ էդքան էլի, որ տենց չեմ կարում սենց կոեն, շինադարը դուրս պրծուկներ չեմ կարում, խմողացան, չեմ կարում այս երկի տակ հոմասին խոսում զուզվելի ես, ընկերը ջանգիլից, խմողացանու, շանուշ, խմողացանու Քանի որ Նիկոլ ենք որոշեցին, որ կարելի է տենց իրանց այդ դեղին մամլո, հալալ զուլալ, դեղին բաբլո տեխնոլոգիաները դնել, գցել քուչեքը էլի, ինչ-որ այդպես կամուֆլաժվել, ինչ-որ այդպես սորսը զավրիկներ թուլ եք, ինչ-որ այդպես մեյդան գցի, որ խաչատուրվի, հետևից հաչեն, մաչեն, այս կոմենքով Նրա համար ես այս սիրուն նախաբան եմ իր համար նախապատրաստել, որտև ինքը հարգանքի արժանի չի, ես էլի ես շեղիչ դեղին մամլոս վիճակների մեջ ընգնելու համար, ես ես հիմա սիրուն կավար լուծեմ սաղ ինչ պետք է, այդ ես երկում եմ լսանք, Շիրիմիտ լույս քրիստապոտ, այս ծանոտ շնորհավոր գնիլից, անկեր ջան գնիլից, խմողացանուշ, անուշ, խմողացանուշ, այս ծանոտ շնորհավոր գնիլից, անկեր ջան գնիլից, խմողացանուշ, անուշ, խմողացանուշ, այս ծանոտ շնորհ, իմ համար ամեն օր մայիսի 28-ը Քանի թուրքը հողը հետ չի տվել ամեն օր մայիսի 28 ամեն օր թալիատ եմ գյուլելու ու թալիատը հպատակներ Ընկեր ջան գնիլիս խմողացանու շանու Ջանա Ես իչ լավ է երգում, բարև ձեզ, մլյոն հատ, մլյարդ հատ, լիքը բարևներ ձեզ, ողջույններ ձեզ, բոլորիդ, հատկապես ով զինվոր ունի բանակում, ում զինվորը նոր է հետ եկել, բոլորիդ մաղթում եմ, այսպես քաջ արի կամք, ինչպես որ դրսևորեցին, վերջերս զորացրվելու ենթակա մեր զինվորները, որ ասում են մենք տուն չեն գնում, մենք մնում ենք այս սաղ պաշտպանենք, մալացի, տենց էլ պետք է, խոնարհվում ենք ձեր ծառայության առջև, բոլորս դրա համար մենք ամեն բան պետք է անենք, որ մեր բանակին ոչ միայն չկպնեն, այլ որպեսի մեր բանակի արձանագրած հրաշալի ռազմական հաջողությունները ոչ ոք իր զրոհալով չզրոյացնի, իսկ երբեմն էլ իրենց զրոյից մինուս անսահմանություն շրիշակի տակ այտենց հակադարձ վիսոտկա կա, դեպի դժոխք ասենց ինքը էլի կառուցած բան, չտանի գցի մեզ այտենց դժոխքները ու դրա մասին այսօր խոսքը ես մի հատ շատ սիրուն այսպես մեմ եմ սարքել, շատ հավես, որովհետև в общем խուճուճը էլի տես մեզ դրես չգիտեմ ինչի տեղ, ինքը տենց խասյաթ ունի, էլի բան, սկրակոցներ բաներ պրծին, մենք տես դուս հագալի կամուֆլաժով, այս ցավակցում եմ, մենք ցանկանում ենք օգնել, ամենա այս վիճակների մեջ անգնում ու տենց զիկը պրապուսկատները ալնում ու լիքը մարդիկ էդ էին քննարկում, հարելա ձեզ որ քննարկում եք, բայց քանի որ դա ուտկա է, ես հիմա ասած այս բադին միած խփեմ միած սատկասնեմ, միած երկու հատ բադ եմ, երկու երեք հատ տենց բադիկներ կան,
Նրանց տալիս ատկացնում ենք, գցում ենք մի հատ շաշլիկ ենք սարքում, բան, ու այդ շաշլիկ անելու ընթացքում արդեն լուրջ ջաջաների եւ ճոճաների թեմաներից ենք խոսում, բայց քանի որ մենք երկիր հժիում ենք ապրում, սենց էլի հայկական ժամանակ վիճակներում ենք, ես իսկապես տեսա եւ կիսեցի ձեր վրթովմունքը, որ խուճուճը անգելա մերան կամուֆլյաժ հակած բան, սենց ինչ որ սենց բան ինքը դիմակ է գրում, նա հագնում է սև քող եւ այդ կամուֆլյաժը բաբաթին երագույն դրոշի սենց դրած մենք հաղոթում ենք ես կամ այն կամ ճոճ բանը ճոճ չես դու в общем խուճուճ դեղին ծաղիկներդ մոռացել էիր դեղին ծաղիկները դու մեկ էլ դու այնքան չկաս որ քո արջև ինչ որ մեկը սենց պատիվ պահի okay այդ դա ընդհանրապես սպային մի տեսակ ոտնահարել է սպայի պատիվը եթե դուք դեռևս թավիշ եք, զոմբի եք, եթե տենց в общем այդ մտքերին եք, ես գիտեմ դուք չեք հասկանալու, բայց ես սիրում եմ իմ լայվերը տենց պատմական կոնտեքստով անել, ոսից տարիներ անցնում է, հետո շուր է գալի ասում, կարո՞ղ է աղջիկը ճիշտ էր ասում, ասենք օրինակ անցած տարի այսօրվա լայվերը, 3 առաջի օրվա, անցած տարի առաջի օրվա, անցած տարի առաջի օրվա, առաջի օրվա լայվերը, այնտեղ սենց սիրում պատմում է, ոնց են Իրանը, Իսրայելը սկսում ու դրա արդյունքում մենք ու տենց էլ եղավ ու Թուրքիան էլ տենց в общем իր տենց կայֆերի մեջ, սպեցիֆիկների մեջ ընկած վիճակը եւ ուրեմն այս պայմաններում մենք փորձելու ենք ձեզ բացատրել, որ սա դիտավորյալ ինֆորմացիոն բադիկ էր, ուտկա էր, որովհետեւ եթե նա իսկապես ունենար պատիվ, նա իր խմած քնած մարդուն Թշնամու կողմից հարցակում կատարած օրը մի հատ կհրմշտեր, մի հատ կբթեր, մի հատ կարտնացներ, մի հատ կարգի կհրավիրեր, մի հատ Լևոնի Տարոսը Լևոնի լիմոնի մի շերտ լիմոն, մի շերտ Լևոն, շերտի մի կեսը աղացած սուրճ, այն մի կեսը աղացած շաքարափոշի, ու դες խցկում ես բերանս, մի անգամից սենց ալնում, հա, ու ինքը ասենք օրինակ արտնանում ու ասում է Ոնց թե իմ երկիրը հարցակման տակա, էտով է հարցակվել, կիրթու գրագետ, բացու ընկերց, շատ կառուցողական քո ընկերը, որը happens to have օպերատիվ կապ քո հետ, մի հատ զանգի կյանք, նա օպերատիվ կապով զանգի ասա, հունց զույշ չս ծաղատ տանեմ, ինչ է կատարվում, բա մեզ զանգի, որ բրե ասվալտին էսյան էն, բայց չեք արել, չէ, խուճուճիկ չես արել, չէ, մարդու չես արտնացրել, չէ, քո տղան առաջնագիծ էր պահում 2 տարի, հենց պրծավից աշուտի առաջնագիծը թողեց դուշմանը եկավ, տեսակ, հա, որ ասում էի, մեր սա խույսը աշոտիկն է պահում առաջնագիծը, Այտենց վիճակներ են, դուք էլ տենց ուրախացել եք, տենց լավ պայել է 2 տարի բան, ասի կոպեն ենցա պայ 2 տարի աշոտիկ ես առաջնագիծը, ոնց որ երբեք ոչ ոք, и то, что սաղ հայոց պատմության ընթացքում, այլ ոնց է սիրում մարդը ասել, մարդկային քաղաքակրթության պատմության մեջ նախադեպը չունեցող, այտենց էլի, то есть նես մի պահել ես առաջնագիծը, որ օծնիր պորտով, ցիտնիր թևով, գրողոսև ջանը ու իրս գրողոսև ջանիկներով սենց չի գալիս, չի խցկվում Հայաստան, Տենց էլի տենց բանի արխային էի կնգե բան են տենց աշոտիկ եկավ երկու ախպեր շշկրվակ երկու մի քիչ տենց խմեցի թուրքը եկավ խփեց ախպեր ոնց կարելի ասես բան էլի չի կարելի ասես պրոպուսկատնի դա օպերատիվ կապը չաշխատեց որտեվ այդ թորելու մեքենա որ մցրել եք առանձնատուն չի թողում մարսես միացես կենտրոնանա միացես կենտրոնացված տենց գերագույն գլխավոր վայնասուն հանողին վայելը տենց իջու տենց պահվածք ունենա բան չկա եք в общем ոչ միայն չկա ձերեն մանյաչկա մի հատ քարտուղարում տենց ինքը մամլո քարտուղար միացին Ռուսս թարս հայացքով սենց ասում է բարոն Փաշինյանը չի պատասխանի այդ հարցին աշկերի մեջ էմոցիա չկա բաց Բերանով էլ ինքս փողոցա փագում Բերանով ամեն խոսալուց բան այտենց նախկինները այտենց վիճակներում ինքը բան է այտենց աղանդա նախկիններից վախենալու տենց բաներ են այտենց գիշերները հավաքվում են խմում են որտեղ նախկիններից վախենում են բան պասլատա անում կոնկրետ մամլո ներկայացուցիչներին ասում է Ես չի մնամ ինչ կատարվում ով այքի մի աշոցիկն եք խմել հաշվս քնածա в общем ոնց թարգեկի չեք եկե խցկվել բանը Ինչ այն պանայագն է ինչ այնտեղ էլ իմ նման այդպես աղջիկ եք կամ այնտեղ որ աշկերի չի շարժվում մենակ էս պրոշներին է խոսում բան մեկը էս դաշտում էս մազերը բռնած նկարվում այն մեկը լավն է Աննա Նաղդալյանը կոնկրետ էս դոշտված պահում ա գնեն բայց այտենց
Հասկանում եք արտգործնախարարությունը դա մի բան է, որը մեր ինֆորմացիոն առաջին դեպքն է դրսին, ասենք խոսքի այն որ Մարիա Զախարովան Լավ դուք չեք սիրում ռուսների հետ որ ձեզ համեմատում, դուք դες продвинутый, since you are Western educated, perfectly possessing American English, so I'm going to explain it to you in understandable, comprehensible for your language. Вообще, это бландинг եք որ դնում է, այնտեղի արտգործնախարարությունը տեսել եք, սենց մի հատ ռոբոտիչսկի, այսպես բան է, աշկերի սենց պլշած, իրանք էլ տես ձեր նման են, տես աշկերի մեջ որ smile կա, ոչ լաց կա, ոչ իվան չկա։ Մենակ բերան այսպես շարժվում, այնց ասում ես Russian со стикерами քիչ սկսում ապա, բայց вообще օքեյ է։ В общем, այդ դեմքը ինքը արտգործնախարարության դեմի դեմքն է։ Բալկոնից կախված ճոյսն էլ, բալկոնի BBC-ն է ձեր օբշի այդ շենքի, հա, լուրեր տանող բերող էսյանները, իրենց սիրուն էլի, քաղցր ջան, մանավանդ որ թուրքը որ գալի գյուլում է, Elizabeth Taylor-ի մասին չես կարդացել, իր այն սկան չէ, տենց Գալիվուդսկի բան սենց վիճակների մեջ, ինչքան ավելի դժվար էր լինում իր բաժանության գործընթացը, այնքան ավելի սիրուն էր ինքը հագնվում, այնքան ավելի չգիտեմ ինչ։ Դուք էլ ախպեր ջան, հենց թուրքը գյուլում է կամ չգիտեմ համարցակվում է սահմանին գա, որը համարցակվում, որտեղ մենք ունենք թավշե իշխանություն, anyway։ Դուք սիրուն, ծյոճ, կուկլա, կաբլուկներով, բաներով, կյանքում ոչ մի պրոբլեմ չկա, դուս է գալի ժիլեզն այսպես կերտում դրանց տապում եք։ Ասում եք տիրում էր, ինչ մի հարցակում եմ սահմանի վրա, բռնել եմ, որտեղ բռնել եմ սատկսնելու եմ, ասես բաներով։ Okay, Բայց տենց եմ ասում, դուք ավելի կիրդի եւ գրագետ եք բնականաբար, դուք ավելի գեղեցիկ լեզվա մտածողություն էլ կունենաք տարբեր լեզուներով։ В общем, սիրուն չէ, տենց բոթազներով, ջինսերով, սենց մենք հոգնել ենք պատերազմի ժամանակ խոսը, մի հոգնեք, never Ինչքան թշնամի վրա է տալի, ինքան ավելի կուկլացիտ, այսպես խոսքերով էլ, էլի։ Ոչ է մանյաճկայի պես Նիկոլ Փաշինյանին բաց ասեք, Նիկոլ Փաշինյանը այդ բանն է, տենց պսակին ուներ, տենց բան, պսակին։ Ինչպես մի հատ Ռուսաստանի մասին հարցեր տալիս, ասում է Ամերիկա վիլկանացա, տենց մի արեք տենց, մանյակ բաներ մի արեք։ Սիրուն, հանգիստ, ադաթով, մի հատ գինիլիցը դրեք կողքից կամ չգիտեմ Արցախից մի հատ երկ դրեք, բան տաշին տուշի, մամլա ասուլիս անցկացրեք, հասկանանք ինչ է կատարվում։ Ասածիս իմաստը այն է, որ մարջամեկը անգելը կնգա յուբկեքի տակ, պահկված էր, չկար, չգիտեր ինչ է կատարվում։ Հետո յուբկեքի տակ ընկած մարդամեկի տիրապետության տակ գտնվող գերեվարված որոշակի պաշտոնյաներ տարբեր նախարարություններից, իրանք էլ տենց գերեվարված ու տենց անողնաշար հայտարարություններ էին անում, չկա ախպեր, չկա, խոճուբեի չկա։ Ու տենց աննանել դե մի ձևի տենց որ դենց արտնացրել այս արել են արի խուճուճը։ Հա, տենց իրան թված, որ այսօր ինքը կարա տենց Մարշրավատյանի հելնի գա ու այդ իրանց մեծ բացակայությունը, որը կոչվում է տորիչելյան դատարկություն, որը միակ կոնստանտն է իրանց աբսոլյուտը, ամբողջ այս 20 քանի տարիների գործունեության, ինքը եկել է ու այդ տորիչելյան դատարկությունը ուզում է ծածկի նրանով, որ մեր բանակի սպան, պատերազմ հաղթած սպան, հա, որի կոլեգաները երբ որ զոհվում են հանուն հայրենիքի խոճուճի ասում են նրանք մահացել են հանուն ոչինչի ես դες հիմա նեոլիբերալ գլոբալ ֆաշիստական տեսանկյունից կբացատրեմ ինչ բան է խաղաղասիրությունը որ դուք հասկանաք որ ինքը մերավ հանուն ոչինչի կյանք ջան ես այտենց ես քնածս տեղին ես արտնասնս ասես 10 տես տշած աղանդի անում դու նախ տվող եմ Որ սենց մի կեսը գնացել են ինքնասպանություն են գործել, որ սպասել են այդ օրը, որ սենց աշխարհի վերջը գալու է չի եկի, դարդից գնացել գցվել են, հա? Այն մի կեսն է այդպես կոնկրետ ծանջատված բան, տենց սիենտոլոգները բաները, էլի, դու աղանդ ես հասկանում ես, այդ եզությունները, որ դու պատերազմի օրերին, ռազմական գործողությունների ակտիվ օրերին հայտարարել ես այդ քո դեղին բփրեշ ծաղիկներով, իրանք ուղղված են մեր պետականության դեմ, այս որ դու հիմա կանգնում ես ու մեր սպան Քեզ ինչ որ պատիվ է տալիս, էդ էլ է ուղղված իմ պետականության դեմ։ Դու երբ որ հագնում ես կամուֆլյաժ ու երբեք չես եղել որևէ ասոցիացվածության բանակի հետ, բանակի կողքը բլա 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 գրողոսև ցավ, դու չես կարող հագնել այդ համազգեստը, որի վրա դրված է մեր երագույն դրոշը, եթե դու չես անցել մեր զինուժում ծառայած կանանց անցած ճանապարհի թեկուզ այ այսքանը։ Ժաննա Գասպարյանին գիտես Արցախում, գիտես, конечно, ты հիմա ասացի ֆազաթափեղար, ինքը կյանքում այդպես թիթիզ բաներ արած կա, որ կռված մարդ է, հայրենիքի համար ծառայած կինը, դու ում շունն ես, որ դու պետք է այտենց հագնվես, հելնես քուչեքը անգնես, ով ես դու, ձեր PR-ի համար, ու սա PR չի, Սա մեծ արևմտյան պրոյեկտ է, որտեղ իրա բփրեշներ հանու խաղության եզի տուֆտություն է, ոնց ժամանակի Ռայսա Մաքսիմովնայի,
հա այդ հիմարությունները հիմնադրամներ հանուն որբերի հանուն իվանների հանուն երկրի սախքատը որտեվ երկրում ես եղել է կոռուպցիա երկար տարիներ նախկիները չեն թողել տվեք ինձ փողը je ne mange pas 6 jours я мать армянская демократия գրողոսը ծավարա մայց տվայ ուսկականից ես ինձ ավելի կուլտուրական ինտերվյուներ տալիս եմ դրանքն է եկով որ ծանր է տանում ես լեզուս բայց ես իմս տնից բացնում ջղայնացել եմ ես այդ նկարները տեսել եմ ու հիշեք կարող այս լայվս չերևա բայց վաղը այս վաղ տերևալու է մեջին էլի եմ խնդրելու գանք վաղը այս վաղ share անեք որտեվ իրանք այտենց կտրում են հենց լայվս բրցնում ես լույսերը անջատում են մութ ու ցուրտ են բերում լևոնի բար որ share մեր չանեք բան այտենց վյուերը ցույց բանը վյուերը չբարձրանան ու այտենց ռեկոմենդացիաներում չերևա էլի ոչ մեկ այտենց չնայի Ես ամեն անգամ որ ցած խուճուճի մազերին այսպես հաթաթու մեջի ծծնտ արևմտյան հիմնադրամներով ներդրված այդպես ոչիդներին այսպես բերում եմ դնում եմ մի հատ մեծ խոշորացույցի տակ այնտեղ լիքը այդպես բաներ է կատարվում մի վարքյան ինձ մի հատ sense message է եկել մեկ հատ նայենք մեկ հատ meme Ահա, sorry, ես հիմա սենց կշարունակեմ այս մտածելակերպով, բայց Արթուրն Հովանիսյանը 12 րոպե առաջ գրել է, քիչ առաջ հակառակորդը կրկին հարձակում է ձեռնարկել անվախ դիրքի ուղղությամբ, անվախը անվանում է ճակերտների մեջ է ու կորուստներով հետը շպրտվել Ալիևի սպեցնազը մնացել է ծուղակում։ Ես քիչ առաջ հարցազրույց տվեցի մամլոմիջոցներից մեկին, ինչի համար շնորհակալ եմ Բորիս Մուրազին, այնտեղ նա այդպիսի հարցադրում արել էր, թե իրենք նորից կփորձեն եւ ես պատասխանել էի, այո, կփորձեն եւ ակնհայտորեն իրենք շարունակում են։ Իսկ ես շարունակում եմ խոճուճին քլնգելու թեման, որտեվ չի կարելի սեն ժամանակներ այդպես կայֆերի մեջ ընկնել։ Ուրեմն Ինքը այդ ամբողջ բացը, որոնք իրենք, թե տեր և տիկին, իրենց ամբողջ թիվը, իրանց քայլականներ, իրանց ամբողջ թիմը պարտական էին, պրոտոկոլին հետևելով ռազմական գործողությունների հարձակման ժամանակ, սենց ստորակետի ճշգրտությամբ իրականացնել, չեն իրականացրել, ու հիմա մենք ունենք այս մեր զինվորական համազգեստի ապականում, սա այդպես է կոչվում, PR բոլոր տարերը մեջն էին դրված, ինչպես որ Ռաիսային ժամանակին այսպես մշակում էին, ինքը այդպես հակած իբրև թե օ ես աղոթում եմ ու սենց չգիտեմ ինչ ու չգիտեմ, բաներ է անում։ Մեր երկու նախորդ առաջին տիկինները, երկուսն էլ Արցախյան պատերազմի ժամանակ իրենց երեխաների հետ ապրելիս են եղել Արցախում, ոչ միտեղ չեն գնացել, ոչ միտեղ չեն փախել, իրանք արկերի տակ ապրել են, իրանք երբեք համազգեստը իրանց վրա չեն քաշել։ Առհասարակ Արցախում կանայք, եթե իրենք բանակում չեն ծառայում եւ կամ չեն իրականացնում այնպիսի գործառույթներ, ինչպես Ժաննա Գասպարյանն էր իրականացնում Արցախյանի ժամանակ, իրենք բոլորը հարգում են հայոց բանակի զինվորի համազգեստը։ Այդ համազգեստն է որպի գլուխ չի, որ ով ասես քաշի վրան իրա վրով սարքի ու ֆրֆրա ու պիարվի։ Ու իրան թվա թե մենք բան չենք ասելու։ Կամ այդ եկեղեցու մեջ մարդ չկա, ինչպես մասկ են քաշել նամորդնիկը հիջաբի պես։ Ավելի լավ է չմտնես, կամ էլ այդ սևը չքաշես գլխիդ։ Դուք հասկանում եք, որ դուք երկիր եք ներկայացնում։ Ու չէ, չանցավ, ինքը դա է պիարվում, մարդն էլ ընկել է զինվորների ապահովագրման բանկա, հիմնադրամ կա, հիմնադրամն է պիարում, որ ինքը կամ գրզոն կամ չգիտեմ ինչ գումար են դրել, երբ որ այն ապրիլին, երբ որ ինքը փողոցները ընկած, մեր Սերժինս եզություններն էր գոռում, Սերժ Սարգսյանը 12 միլիոն դրամի փոխանցում էր կատարել այդ հաշվեհամարը, ինքը առհասարակ չի խոսում, որ կար այդպիսի հաշվեհամար, չի խոսում, որ կային այդ հաշվեհամարին, ուրեմն շարունակական ձևով գումարներ փոխանցող բարերարներ եւ այդ գումարները հասնում են բանակ, եթե չի հասել թող ինձ մի հատ դատական վճիռ ցույց տա, հատկապես իրա օրոք, հատկապես երբ որ ապրիլյան պատերազմը քննող հանձնաժողովը ազգային ժողովի թավշյա ազգային ժողովի անընդհատ կրկնում է, որ ապրիլյանի ժամանակ չի եղել վարելանյութի, սննդի, հագուստի և զենքի որևէ պակաս, սա հիմնադրամն է իր վրայով կարում և այլ գործառույթները, իբրև թե մենք դրոններ սկսել ենք միայն իր օրոք արտադրել, միայն իր օրոք են մերոնք դրոններ խփել, միայն իր օրոք է բանակը չգիտեմ ինչ արել, նույնիսկ համեմատում են անհամեմատելին, այդ Տավուշի գործողությունները համեմատում են
Ժաննա Գալստյան, դու գիտեք, որ ես անուն ազգանների հետ պրոբլեմ ունեմ։ Ես այն նկարները ընտիր գիտեմ, ժողովուրդ ջան։ Կարամ նկարեմ այդ մարդկանց, կարամ իրենց ձեների մասին ձեզ պատմեմ, կարամ իրենց հոգու մասին ձեր պատմեմ, բայց այդ անուն ազգանների հետ պրոբլեմ ունեմ։ Այդ մի բանն է թող պակասել, ինչ անենք հիմա։ Մի գրեք այդպես։ Ուրեմն, նա էլ փորձում էր այսպես ամբողջ իրանց այս մեքենան մի երգիտի, sorry, 10 երգիտի 10-ն էլ նախկինների մասին։ Այս մեկը ուզում է, կինը ուզում է ներկայացնի, որ Արցախցի առաջին տիկինները իբրև թե չեն եղել բանակի կողքին, տեսեք իր արջև է սպան, այսպես չգիտեմ ինչ պահում, ինքը ինչ կոչում ունի, որ սպան իր արջև պետքա պատիվ պահի։ Որ իբրև թե ինքը ավելի լա, ինքը հաղթող, ինքը աննախադեպ գրողուսև ցավը։ Մենք մեկ պետություն, մեկ շարունակական պատմություն, չկա նոր ու հին Հայաստան, կա մեկ Հայաստան, չկան մի քանի տեսակի հայկական քրիստոնեություններ, կա մեկ հայ սուրբ առաքելական եկեղեցի, մեկ, այնտեղ որ գնում մոմ ես վառում, երբ որ այդտեղ մոմ ես վառում, բայց իրականում հանդիպում ես ամերիկյան ավետարանակչականների հետ ու թողում ես, որպեսզի իրենք մեր ԶԼՄ-ներում, մեր դպրոցներում ազդեցություն ունենան այն ժամանակ, երբ որ այդ նույն կազմակերպությունները Իսրայելում արգելվում են, ուրեմն դու պղծում ես նաև այդ եկեղեցին։ Սուտ ես խոսում էլի։ Դու PR-ի համար ես օգտագործում։ Ձեր գործերը ու ձեր խոսքերը տարբեր են։ Իբրև թե իր ժամանակ հիմնադրամը լցվում է, այն մյուսի ժամանակ չի լցվել։ Ինձ պատմի խուճուճի, Նիկոլի ժամանակվա խուճուճի հիմնադրամները ոնց է լցվում, ուր է գնում, ում կողմից է գալիս, ինչ ուղղությամբ են դե քամին փչում։ Ինչ որ շատ արևմուտքի հով էր գալիս։ Այս մեկը ուրեմն համել մերսի ուշողին, Ժաննա Գալստյան մեռնեմ ես իրան, շատ է լավ է։ Ատենց։ Ուրեմն Մյուս ուտկան, այսօր սենց ինձ առավոտից նա գրում եմ բան, ինչ-որ մի հատ քանդակագործ, ինչ-որ դեմա, ես իմ ինչի ճաղապատման, ես սենց բան եմ հասկանում եք, ես այս շաբաթ համարյա չեմ քնել, ոչ թե գրող գովալու համար եմ ասում, այլ ինֆորմացիոն հոսքը ոչ միայն Հայաստան-Ադրբեջան սահմանի իրադարձությունների առումով, ամբողջ տարածաշրջանը, Թուրքիա, Հունաստան, Թուրքիա, Կիպրոս, Թուրքիա, Լիբիա, Լիբիա, Եգիպտոս, Իսրայել, Իրան, Իսրայել, Սիրիա, Սաուդական Արաբիա, Եմեն, եւ վերջապես Թուրքիայի սպառնալիքները մեր հասցեին, Թուրքիա, Հայաստան, չեք պատկերացնում, ինչպես են թեժացել, չեք պատկերացնում այն ինտենսիվությունը, որ իրականացվում է, ռազմական գործողություններ, գուժող, իրենց ուրեմն ապագայի, մոտ ապագայի, հա, որոշակի գործառույթներում, որ ես տեսնում եմ տարբեր իշխանություններ նախաձեռնում են այս նշածս պետություններում, եւ միևնույն ժամանակ այս ռազմականի յետնաբեմում արդեն ավելի արևմտյան երկրներում նորանոր միջոցառումների փաթեթներ են քննարկում, որոնք առավելագույնս կսահմանափակեն, այսինքն եղած սանկցիաների քիչ են, դեռ ավելին կցանկանայի սանկցավորել եւ հարձակվել, ասենք սանկցիաների լեզվով Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի, Իրանի Իսլամական Հանրապետության, մասամբ Հնդկաստանի, մասամբ Բրազիլիայի ցանկացած պետության, որը նույնիսկ փորձում է, անգամ փորձում է չեզոք դիրքորոշում ունենալ։ Այդ իսկ պատճառով ես շատ քիչ եմ քնել եւ շատ լուրջ են այս խնդիրները, ոչ միայն լուրջ, այլ երբ որ շատ հետևում ես բարբերաբար, դա լրջացնող, այսպես թափեցնող գործընթաց է, որովհետեւ դու երիցս ավելի 100-ից ավելի ես սիրում քո հայրենիքը, դու հասկանում ես վտանգի իրական չափը, դու հասկանում ես այդ սպառնալիքը, որ կարող է բռնկվել ամեն վայրկյան, Եվ այդ իսկ պատճառով այս դիտանկյունից, երբ որ ես տեսնում եմ այս էժանագույն PR քայլերը ինչ որ ճաղապատման դեմ, գիտեք, առաջին ասոցիացիան այդ գույքահարկի բազարներ։ Այդ պահին երկրում փաստացի օրենսդիրում 89 գլուխ ոչխար սահմանադրական կարգ էին տապալում եւ ինչ որ մտավորականներ ըմբոստանում էին իրանց գույքահարկի համար, որպես բնիկ Երևանցի, հեսա թուրքը կգա, դա սաղդ կդառնեք վտարանդի, անտեր ձակի ասած, բնիկի հարցի խնդիր չկար, հիմա նույնը,
Տարածաշրջանը եռում է 1. Ռազմական գործողությունների բնույթը 2. Գործողություններին հետևած դիվանագիտական ուղղորդված գիտակցված անկումը Թավշի կողմից այնպես որ այն ուղղվի մաքսիմալ կերպով Ռուսաստանի Դաշնության դեմ եւ մեզ տանի ավելի պրո-թուրքական ավելի տոլերանտ խաղաղասեր դիրքորոշմամբ Ադրբեջանի հանդեպ դա 2 Հիմա կարդում եմ Արծրուն նոր ձեր համար կարդացի Արծրուն Հովհաննիսյանի հայտարարությունը դա 3 այն որ Թուրքիան Բորիս Մուրազիի հետ հարցազրույցում ես նշել եմ ինչպես եմ ներկայացնում թե կրկնվող ռազմական գործողություններ եթե կլինեն ապա ինչու ինչ հիմնավորմամբ այն ամեն ինչ վերաբերում է գեոքաղաքականությանը ավելի քան ով քանի հատ տանկ որտեղից ուր տարավ Որտեղ գեոքաղաքական կլիման է, որ շատ փոփոխական է մեծ մերձավոր արևելքում եւ ես այն դիտարկում եմ Տավուշի գործողությունները որպես այսպես մինի օպերացիա, մինի էքսպերիմենտ, ավելի մեծի այսպես ուղղորդելու դեպի ավելի մեծը տանելու նպատակառումով եւ այս երևույթի հիմնական նպատակը դա ռուս-հայկական հարաբերությունների զարկերը ստուգելը, չափելը, արդյոք մենք ուղղակիորեն խոսում ենք մեր ռազմավարական գործընկերոջ հետ, որքանով իրապես օպերատիվ է այդ կապը Վլադիմիր Պուտինի հետ, որքանով բաց եւ անկեղծ է Որքանով կիրթ եւ գրագետ է, որքանով կառուցողական է, դա էին ստուգում։ Եվ ցանկանում էին հրահրել Ռուսաստանի Դաշնության ներգրավումը ավելի վրացական սցենարով։ Սակայն Ռուսաստանի Դաշնությունը անմիջապես տվեց այդ իր միջամտությունը եւ իր գնահատականը, որն սահման է դնում ներկայիս պոպուլիստ վակխանալիայի ներկայացուցիչ սորոսականներով համալրված Թավշի իշխանության եւ իրապես աշխարհասփյուր եւ Հայաստանաբնակ եւ Արցախաբնակ հայության միջև եւ դա հնչեցրեց շատ պարզ ճշմարտություններ Մարգարիտա Սիմոնյանի գրչով ուղիղ Նիկոլի ճակատի խփելով դա էր փորձարկում թշնամին դա էր ուզում տեսնել սա է պահի լրջությունը եւ այս պահի լրջությունը ուներ երկու հետաքրքիր կետեր Սենց A и B сидели на трубе ովքեր են այդ A ովքեր են այդ B-ն որի մասին չմտածեցին մեր մտավորական քանդակագործները ովքեր դեմ են ճաղապատերին եւ գույքահարկերին եւ այսօր նրանք հոգեհուզական հրաշալի լայվեր կանեն լոսից մոսկվայից կխոստովանեն սեր Թավիշին գրողը սեր ցավ են ինչին բլեյանը դուրս կգա կասի oh my god այս ինչ անում ես Նիկոլը թողեմ ես դրա գլուխը and he will not mean a single word of it որտեւ այդ կրուտիտա Բլեյանը կրուտի դարբնոցով անցած տղա է, չենք հավատալու։ Իրանք ուրեմն որպես մտավորականներ, եթե դուք ինձ լսում եք ուրեմն չասեմ իրանք, դա ասեմ դուք, երեխեք ջան, դուք հավ եք տշում, ձեր հավայի բազարներով։ Հա, ու դրանից ծնվում է հավ հայը։ Որովհետև ակետը դա Եվրոխորհրդարանի ընդունած հակահայկական բանաձևներ, որը քանի որ դուք փողոց ենք փակել, մենք դեմ ենք սրան, Աննա, մենք կողմ ենք քո վերլուծություններին, սակայն այնտեղ որոշակի բաներ մենք քո հետ համաձայն չենք, ասա ես, ինչ ես ասում Սերժ Սարգսյան Ռոբերտ Քոչյանի, որ ասում ես, ես տենց հասկացա ինտելիգենտ մտավորական մարդ եմ, բայց ով ասել, որ ես տենց հոգեբանական տենց բզիկներից, ներվային ցիկերից բան ձերբազատված չեմ բան, էլի, իրանք չեն հասկանում, որ ես անձնավորված չեմ որևէ մեկի անունը նշում, ես ասում եմ, որ այն անձինք, ում Արչև կդողար, դողացելա, դողումա ու կդողա Թուրքը այդ մարդիկ պետք է լինեն իմ դիվանագիտական եւ ռազմական առաջնագծում։ Այն ներսում է որ ուզում եք, չգիտեմ, ԼԳԲՏ-յանակ, ԲՏ-յանակ вообще-то, չտենց հենա Բաթոյան, Մաթոյան ունեք, դթում մթում ընդեղ կրծքագեղձային խնդիրներով բան։ Առեկում կրծքից ինչ ուզում եք, ինչքան դթմակատ կա խմեք, ինչ գրողու սևցավ ուզում եք արեք, իրար ինչ ուզում եք արեք, որ պիրիլուկում ուզում եք արեք, լարային գնացեք, չգիտեմ, ծիածանագույն ձեր մազերը ներքեք, ասեք, ես էլ եմ ուզում, որ ինձ դարձնի զվիզդա, ինչպես կապտամազիկին, բան ինձ էլ օփիում տուրբան, ինձ էլ Պարսկաստան նաղդի տենց անդեղից տենց շարադրություն գրեմ, ոնց եմ օփիում ու խմում, ինչ տենց փողոցում հանդիպած պարսիկ տղու հետ, արեք տենց բաներ։ Բայց կարեք է տանը առանց հայրենիքի սահմանները վտանգի տակ դնելու, հարգելի մտավորականներ։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Մերը ասելով անձերի մասին չի խոսքը։ Սանկտ Պետերբուրգ, Վիեննա, Ժնև պայմանավորվածությունները մինչև չսովորեք, մի հատ ճաղապատում եք գույքար չլսեմ ձեզնից։
կարդացեք, մա դրեք այդ անտերը կարդացեք ինչը։ Հա? Սերժ Սարգսյանի հետ խնդիր ունեք, մոռացեք ախպեր, կարդացեք ինչը։ Մեր ռազմական գեներալները իրանք են բանակցել, Խաչատուրովը գնացել չինական պատ նստել է հապկում։ Այ իսկականից երբ որ Խաչատուրովը նստած է չինական պատ հապկում, հորս սարև ոնցնիր պորտով ծիպիր թևով մնացած գրողուզև ջանդամիկներով։ Ոչ թե Աշոտիկը Արցախում առաջնագծին մեզ պահպանում է դրանից, այլ Խաչատուրովը այնտեղ, որը բանակցում է։ Այ այդ իմ նշած պայմանավորվածությունները, ու դուք եթե մտավորական եք, կարդացեք ինչ ասում Կրեմլը։ Ռուսաստանի Դաշնության դեսպանը միակ երկրի դեսպանն է, որը Բաքվում ձեր կոկոլի, ձեր թավշե հայվան անտերի, որը այս 3 պայմանավորվածությունը զիբլի վեդրոն ակցիվ, ես սկսում եմ իմ զրոյական կետից, հասկացա, որ դա զրոյա։ Հո ամեն զրոյ չենք սկսելու։ Դուք մտավորական եք, չէ՞։ Այնտեղ կա տենց բերետները դրած են 90-ականներին տենց բերետով գիտար նվագողներ, իրանք մտավորական են բան։ Այնտեղ կա տենց օրը մեջ սենց պտի սենց մի հատ հաշիշ քաշի ու սենց մի հատ առանց հաշիշի ինքը չի կարում պոեզիա գրի, բան տենց պրադվինուտի տպեր կա։ Այդ հաշիշը թարգեք, բերետը գցեք, էլի տենց այդ security blanket-ներից ազատվեք։ Մի քիչ ղայդին էլի զգացեք հայոց պետականության այսքան ճանապարհ անցնելուց հետո մեր նոր օրերի մտավորական, մտեք մտավորականի դերի, ասենք եթե իսկականից մտավորական լինեիք, ինչ կանեիք, էլի։ Օրինակ Ռուսաստանի Դաշնությունը Միխալկով ունի, Կանչելովսկի ունի, հա, Մակարևիչ ունի, որ իրանք տենց դիրքորոշումներ կարդացած, հա, կարդում են, հետո են դիրքորոշում հայտնում։ Կապ չունի իրանք քլնգում են երկու կողմից էլ։ Բայց գոնե այդ մարդիկ նստում իրանք պետության ինչ լինելը սովորում, հասկանում են։ Այդ անտերը պայմանավորվածությունները գցել է Զիբիլի վեդրոն, ասում է ես սկսում եմ զրոկետից, ու մենք ունենք այսա։ Այս իրավիճակը մենք ունենք։ Ու մենք հիմա ոչ թե ճաղապատերի դեմ ցույցերի պետքա գնանք, նայենք թե ոնց է խուճուճ ինչ-որ տենց խուճուճ էշություններով զբաղված դեղին մամլովոճի, այլ մենք պետքա պարտադրենք ձեր թավշյա փողոց փակելու հետևանքով մեր գլխին փորձած եկած զզվանք տարականներին, որտեղ իրանց ուղեղի տարականներից է բաղկացած, ինչպիսին որ իրանց ուղեղի պարունակությունն է, այտենց ես նկարագրում եմ։ Կոնկրետ Նիկոլի գլխի մեջ 10 միլիոն տեսակի տենց սախ սորտերի տարականներ, այնտեղ չգիտեմ, կենսաբաններ կան, կարան ուղեղը տենց նայեն, բացեն, բան, չգիտեմ, ռենտգենով բանով research անեն, հոգեբանների հետ միասին։ Այս ձեր խավարասերին պետք է ասեք, որ հենց հիմա Սանկտ Պետերբուրգի, Ժնևի, Վիեննայի պայմանավորվածությունները հետ բերի։ Ինքը չի կարա ասի, մենք ուզում ենք այնտեղ առաջնագծում ունենալ մոնիտորինգային առաքելություն, միջազգային ԵՀԿ, նյամ, եթե այդ նույն բանը ասել էր Սերժը, ու Սերժը ճիշտ էր արել, ու ասել էր Ալիևին, ախպեր, կամ կրակում ենք, կամ բանակցում ենք, չի կարա բանակցեն, կրակենք, բանակցեն, կրակենք, չէ արա, այ հայվան։ Դնում ենք սիրուն կամերաները, դուք սաղ տենց reality TV սիրող մարդիկ եք, չէ, ասեք ոնց է Քիմ Քարդաշյանը միլիոն հատ ռակուրսից իրա սպալնի, սա կամերաները դրել է, ու սաղ տենում են ով կպավ իրա զրոկետին, չէ, սաղ տենում են զրոկետ վեզիչիսկի սկզբունքով 5-րդ տոշկա, ասենք, դի տոշկա չէ, դի տոչա, հա, ու սաղ աշխարհը գիտի Քիմ Քարդաշյանի կողքով ում ստվերը անցավ խոսքի օրինակ։ Այդ տենց մի բան առաջարկվել առաջնագծի համար, քանի որ դից Քիմ Կարդաշյան սիրող մարդիկ եք, ես դες հասկանալի լեզվով եմ խոսում։ Դուք մտավորականներ եք, ես հարգում եմ ձեր մտավորական ուժը եւ փայլը, հատկապես այն զվյոզդեք եւ զվյոզդիչկեքը են, որ սենց մեկը կար Ադրբեջանի դրոշ էր բան արել վառել են, մյուսին չտենց հոգեուզական։ Երեխեք հասկանում եմ, որ PR-վելը ձեր մոտ այտենց բան է, ինքնաբուխ, ինքնակամ, սենց այտենց վիճակների մեջ եք ընկնում, բայց Էլի կարելի է, բայց կարդացեք այդ Սանկտ Պետերբուրգերը չեք հասկանում, կարակ զանգիկ, ես հասկանալի լեզվով բացատրեմ, ասեմ ըստ է, ախպեր, Ալիևեկի ասում է, արեն կխփեց առաջինը, չի կխփեց առաջինին, կխփեց ախպեր ասում է, Սերժն ասում է, մի րոպե, կամերաները քաշը կնդեց սաղ գծում, այդ ով ա ում խփել։ Այդ էին ասում Սանկտ Պետերբուրգը, ջոգիկ ծտեր, բայց իչի թուրքը չի համաձայնվում դրան, ինչի էլ Ալիևը նոթերի կիտելն ես տեմ ութակենում լացեր լինում, ինչի, հոտի որ դու տենց բանանում ես, այդ դառնում է դե ֆակտո սահման, հենց հետո որ նստում ես բանակցության, այդ անտեր շուն այդ մերի բան գյալում են, այդ անտեր շների հավաքածում, որ ոչ մի բան են, պետություն չի էլ, այդ գրողուս գորվամիշների հավաքածու է, հա?
Որի խաղաղասիություն հաստատելու համար Անյան դեմ չի լինի խոճուճը, ոչ Աննաները։ Խոճուճը դեմ չի ինքն է տենց գյորմամիշանա, ինքն է տենց գնա։ Եթե մերի բանը ասում, Ալլահի արիվ կգամ սաղիթ կգյուլեմ սաղիթ կսատկացնեմ, Աննանը տենց քաշում է տենց հիջաբա բանայսյան է, սեյվ մեև բան սենց վերցնում է, էլի տրի մուշկի ծորից այդ բանը վերցնում է, գնում են դեմ մամա բայրում, հա աղջի, դու քաստունի վրա կբենի, սենց վիճակների մեջ եմ, պետք չի։ Որովհետև երբ որ այդ ձեր խոճուճի հայվանային հայտ ես չեմ կարող իրանց մասին սիրուն խոսամ, տեսեք, որտեվ ես ի տարբերություն ես կարծացել եմ, ես իմացել եմ ինչա դա նշանակում։ Երբ որ Ալիևը գնում լացում է, ասում է դուք ինձ չեք թողնում այլ եք, բացի սկսել այն կետից, երբ որ ես ճանաչում եմ Արցախի հանրապետության անկախությունը։ Մեր բոլորի ուզածը դա է, չէ՞։ Արցախի հանրապետության անկախությունը ճանաչելով մենք երաշխավորում ենք մեր բացարձակ անվտանգությունը, մեր պետության սահմանների ամբողջականությունը եւ անոտնձգելիությունը։ Դուք հասկանում եք, որ կոկոլի հետևը Լևոնը Ցախավել մտցրել գցելա քուչեքը, երևի դրա համար այդպես բարձր խոսում Ցախավելը խանգարում էր, որովհետեւ Սերժ Սարգսյանը այդ բանաձևերով եւ ոչ միայն Սերժ Սարգսյանը բոլոր նախորդող ՊՆՆ-եր, ԱԳՆ-եր, ԱԱԾ-ի աշխատակիցներ, համապատասխան մարդիկ, սփյուռքի կառույցներ, մնացյալ այլ կուսակցություններ, որտեղ ինքը одиночка չէր, ինքը բոլորի հետ բանակցում էր։ Դա մեր բոլորի ձեռքբերումն էր՝ Սանկտ Պետերբուրգ, Վիեննա եւ Ժնև։ Այդ բոլորը տալիս էին մեր սահմանների ընկալումը։ Այդ բոլորը մեզ տալիս էր անվտանգ ապրելու երաշխիք եւ դա պատային վիճակում էր բերել, կանգնեցրել նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներին, նույն Ռուսաստանի Դաշնությանը, նույն Թուրքիային։ Եվ որ 2 տարի ձեզ շոուներով ու հիմարություններով էր պետք այս թավշին զբաղեցնել, որպեսի ձեր աչքերի ետևում դու գույքա հարգես բնիկ Երևանցի, բայց Աննա, արի սենց մտածենք, միգուցե տենց չի, միգուցե մենք ուզում ենք խաղաղասիրաբար, հետո ինչ որ սեռական դաստիարակություն են դպրոցներում քարոզում, ինչ անենք, լսի, բայց մայկատրուսիկ բանակը բելի լավ էր, բա որ ելակը մտավ բանակը, դե вообще այնտեղ է պետք է ելակի դեմը մեկը կանգնել, այտենց մի վաշտ աֆիցեր, ու սենց չեստի մեյու կալոբնիկ ջան, սենց էլի Դուք հասկանում եք, որ արևմուտքի համար ձեր նման sorry, հունարեն բարերը մտքից գալի, մացան սիրուն ասնեն ձեր պես միամիտ դուք այտենց շատ ձեր առօրյայով այտենց ներծծված այտենց ապրողով են թուրքերով են պարսիկները ու вообще սաղ սփյուռ կրադները քաշիկ սաղ միամը լապի ամեր գնացած բաների մեջ եք doesn't matter Շատ հեշտ է արևմուտքին եւ շատ ավելի էժան է արևմուտքի համար նստում ձեր պես այսպես փակ բաներով թայֆաներով ապրող հասարակությունը ընթերնելի դարձնել հասկանալ որ խմբերի վրա ինչպես ազդել Սերժ Թանկյաններով, Քիմ Քարդաշյաններով այստեղ խաղացնել, աղանդներով այնտեղ խաղացնել Ահա բեկիչներին ձեր աչքերում սարքել ազգի հերոս դուք էլ կանգնեք իրանց համար տաղիկներ, շաղիկներ, մաղիկներ երկեք այն ամենը ինչը որ ոչ միայն պարակտում է մեզ ներսից, այլ բոլոր հասարակություններն են բազմատար հասկանում եք ռուսն էլ է բազմատար, ամերիկացին էլ է բազմատար, չինացին գնա գալիս են բազմատար, մեր ձոր արևելքը բայց այս ազգերը երբեք չեն զոհաբերում իրենց զգոնությունը Որքանով իրենք բազմատար լինեն իրենց շահերի, հա, ամեն սոցիալական շերտ իր շահերը ունի, այդ շահերը գրավելու համար ինքը պետք է որոշակի այլ տարբերակ լուծումներ գտնի, քան մյուս սոցիալական խումբը եւ գործադիրի եւ օրենսդրի գործունեությունը եւ դատականի կայանում է նրանում, որ այդ շերտերի միջև հարաբերությունները կարողանան որքան կարելի է ավելի կառուցողական հունով գնալ առանց զոհաբերելու տարաձայնությունների այդ մշակույթը Ձեր պեսները, ձեր պես հասարակությունը շատ հեշտ է նման հսկայական ԱՄՆ դեսպանատան միջոցներով պայմաններով ընթերնել տարազատել, քան ասենք Իրանի Իսլամական Հանրապետությունը 60 միլիոնանոց կամ 80 միլիոնանոց Թուրքիան, կամ 145 միլիոնանոց Ռուսաստանի Դաշնությունը, կամ թեկուզ 12 միլիոնանոց Ադրբեջանը։ Վրաստանի մասին չեմ խոսում, որտեղ բզիկ են արել, մարդիկ իրար ատում են, այդ մի երկու հատ Բաթումի, չգիտեմ, Թիֆլիս գնում եք, դա չափանիշ չէ։ ապագա զարգացման եւ իրենք էլ են հասկանում դրա համար իրենք էլ այսպես ասած հետդարձի ճանապարհ են վերցրել ձեզ ռաշիֆրավաց են արել որովհետեւ
իրենք ոչ թե ձեր բարօրության ու չգիտեմ ինչի մասին են մտածում, թե դրա մասին դուք պետք է մտածեք, ոչ թե ուրիշը, դրա համար ուրիշ երբ որ քեզ գալիս է հեքիաթներ ու կախարդական փայտիկներ խոստանում, դու պետք է արժանապատվությունն ասես այդ փայտիկը վերցրու համապատասխան տեղը մցրու, ռադեղի ստուդ, ես իմ խնդրի տերն եմ, ու ես տենց պետք է լուծեմ, պետք է արժանապատվորեն անես, բայց իրենք ձեզ բոլորին շեղել են հենց այդ պատային վիճակից։ Իրենք չկարողացան այդ բանաձևը վերացնել։ Այդ իսկ պատճառով էր, որ որևէ իշխանություն, որևէ արյուն թափելու ճանապարհով չգնաց։ Մի կաթիլ արյուն եթե թափեր, մենք ունենալու ենք Դոնբաս, Լուգանսկ, մենք ունենալու ենք արյունալի իրավիճակներ, ունենալու ենք քաղաքացիական պատերազմ, գումարած դրան, մենք ունենալու ենք արևմուտք, որը ասելու էր, որ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը կամ մյուս մեր ղեկավարները, որոնք որևէ գեներալները, որոնք որևէ առողջություն ունեն Արցախյան հաղթանակների բանակցային գործընթացի հետ, կասեին իրենք ոչրագործներ են, իրենք արյուններ են թափել, դա համար իրենք իրավունք չունեն խոսելու Արցախյան հիմնախնդրով։ Ինչպես որ Ուկրաինայում կատարվեց։ Իրենց մոտ դա չհաջողվեց։ Դրա համար անընդհատ հիմար ինչ որ դատավարություններ սկսել էս հիստերիկ շիզիկը, յանում թե մարտի 1, եսի ինչ, էլ այնտեղ բոտեքս մարինա, էլ ստոպիկների վաշ, չգիտեմ այնտեղ նա արմանչիկ բարբաջողլու էր բերը սորը սականներ, էլ գրող ու սևցա, մենակ հրահրեն ու էլի չեղավ։ Հասկանում եք, այսինքն իրենք վատնեցին բոլոր ռեսուրսները, միևնույն ժամանակ Նիկոլի ծապծլնգոց մեջը զնգոց դատարկ վիճակը Տորիչելյան աբսոլյուտ դատարկությունը բոլորի համար բացահայտ դարձավ կորոնավիրուսի պայմաններում ցավոք սրտի այդքան մահեր վարակներ արձանագրելով հիմա էլ Աստված գիտի ինչ է կատարվում, հա, եւ ուրեմն պետք է այլ միջոցների գնան։ Գումարած դրան Ռուսաստանի Դաշնությունում անցկացրեցին սահմանադրական փոփոխությունները, գումարած դրան նավթի շուկայում Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն կարողանում այլևս հետ պահել Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության, Չինաստանի, Սաուդական Արաբիայի, OPEC-ի մի շարք այլ երկրների առաջընթացը որպես հավասար հումք արտադրող երկրներ, հավասար իրավունքներով զինված հումք արտադրող երկրներ։ Այդ իսկ պատճառով իրենք երբ որ բոլոր օպցիաներից այսպես ոնց ասեմ, զրկվեցին այս խեղճերը, մնաց այս մի ճանապարհը։ Թույլ օղակը, այլ կերպ ասած, դեր թավշյա ուղեղներն են, այս տարածաշրջանում, այս ամբողջ պրոյեկտի, որպեսի մենք դառնանք տերը եւ տիրակալը մեր Կարս-Մոսկվա պայմանագրերի շուտով լրացող, մետաքսե ճանապարհում մեր ուրույն դիրքը գրավող եւ մեր պատմական որոշակի գործառույթները վեր գտնող, որտեղ այդ մետաքսե ճանապարհով միշտ հայկական տարբեր թագավորություններ տարբեր ժամանակաշրջաններում կարողացել են շատ հետաքրքիր ձևերով ծաղկում ապրել, հա, մենք վերգտնելու ենք մեր իրողությունը, մեզ այսպես թույլատրել են։ Եվ դուք պարտավորված եք ոչ թե ճաղապատեր ու չգիտեմ ինչեր խաղացնելու ինձ մեսիջներ հլնայի այս վիդեոն, դուք չեք պատկերացնում այդ կոնտրաստը։ Ասում են, ան հլտես Խզմալյանը այս արվեստագետի մասին բան է ասում, Բլեյանը լայվով խոսում է, բողոքում է, ինքը տենց մանկավարժ էս կոմենտում, դուք չեք պատկերացնում, ես ձեր ուղարկած մեսիջին զուգահեռ ինչ եմ կարդում այդ պահին։ Ու որքան ակնհայտ է դառնում այդ իմ նշած ձեր թուլությունը։ Դուք եգիպտացուց վատ եք ապրում։ Դուք հույնից եք վատ ապրում։ Դուք պարսիկից եք վատ ապրում։ Ձեր այդ մեսիջներին զուգահեռ ես կարդում եմ ինչպես է Եգիպտոսի խորհրդարանը քվեարկում, որպեսի թույլտվություն տա կառավարությանը հրաման տալ զինուժին զորքեր մտցնել Լիբիա։ Սիրտե քաղաքում մղվող ռազմական գործողություններում ներգրավվելու։ Սիրտեում ծնվել է Քադաֆին։ Սիրտեում զետեղված են Լիբիայի նավթի գազի հսկայական պաշարները։ Տրիպոլիում նստած քաղաքական իշխանությունները, որոնք ճանաչված են միայն ՄԱԿ-ի կողմից, նույնիսկ երկրի 1/4-ը իրենց տնօրինության տակ չի։ Բայց Թուրքիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները այնտեղ խաղում են այն խաղը, ինչը ցանկանում են խաղալ եւ դա կշարունակեն հրահրել խաղալ Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Այդ նույն բանը, որ ասում են, որ մենք թիրախավորում ենք նավթագազային այս հանգույցը, Հարավկովկասյան այդ պատճառով մենք ենք այսպես ասած հրահրել, նույն բանը ասում են Լիբիայի ժողովրդի կողմից, ուրեմն աջակցություն վայելող Հաֆթարի մասին։
իրենք իրենց սեփական երկրի մեջ իբր թե նավթամուղ են ուզում պայթացնել, իրենք գիժեն Թուրքիան միևնույն ժամանակ դեռ իրենց չգրաված, այդ միայն իր կողմից ճանաչված ներկայացուցիչի հետ Լիբիայի արդեն պայմանագիր է կնքել, իրանք արդեն ծովային գոտի են տարանջատել, այնտեղից արդեն նավթի գազի ռեսուրսները որոշել են, ում ինչքան է գնալու։ Հիմա ես դրա կողքը կարդամ Բլեյանը ինչա գոռում փողոցում, դուք ձեռ եք առնում։ Էսա հայի ինտելեկտը։ Դուք չեք ամաչում։ Իրանը պատրաստվում է հայելային պատասխաններ տան իր հրթիռային եւ միջուկային զարգացման ծրագրերի տեղ ինչ են ասում չեմ կարողանում հայերենի հիշում անգլերեն եմ հիշում location, հա, տեղանքում կատարված իսրայելյան Black Ops հատուկ ծառայությունների գործունեությունը, որտեղ տեղի են ունեցել 8 պայթյուններ։ Ուզում եք գուշակեք վերջին պայթյունը որտեղ է եղել ու երբ, հայ մտավորականներ, որ Բլեյան ու Խզմալյան եք ինձ ուղարկում, ուզում խզեմ ձեզ իսկականից, հա? Ու բլով ուրիշ բառեր է գալիս մտքիս։ Նավթամուղ է խփել Իսրայելը Իրանում։ Կայֆա չէ։ Նույն Իսրայելը, որի շահերը ներկայացնող Բրենդա Շաֆերը, որը գործում է Վաշինգտոնյան կենտրոնից, որը խորհրդատվական պաշտոն ունի Ադրբեջանի Սոկարում, որը նույն ձևով ֆինանսավորում է Սորոսյան կազմակերպությունները, որոնք Հայաստանում ունեն այդպիսի գործունեություն, խփել է նավթամուղ Իրանում։ Ընդ որում նավթամուղ, որը ոչ թե առևտրով է զբաղվում դուրս, որովհետև սանկցիաների տակ է, այդ պրոստը նավթամուղը, որ տաք ջուր է ապահովում ու այլ կոմունալ կարիքներ, իր ազգաբնակչությանը, որը ամբողջովին ջարդված կոտրված է, այլ կորոնավիրուսով ու այս տնտեսական ահաբեկչությամբ, որով զբաղվում է ԱՄՆ արդեն 2 տարի, ու դեռ թավշեք եզի հայվանները, այս ռազմավարական գործընկեր երկրի նույնիսկ կարեկցանքի խոսք չեն ուղարկել, հարգելի մտավորականներ։ Սլաբո ես բարերը հասկանալ, մի քիչ ավելի հեռվից սկսենք մեր մասին մտածել, չէ՞։ Մի քիչ մեր մասին մտածելու արվեստը սկսենք մի քիչ ուրիշ սահմանը դրսից դնենք, չէ՞։ Ասենք ուզենաս տանդ մեջ անվտանգ լինես, ապահով լինես, դու ուզում ես առնվազն, որ դեմի մայթին տերորիստներ չգան տներ չառնեն, հա։ Օրինակ ստեղ մեր թաղամասը մինչև կառուցվել է, հետաքրքիր ուրեմն գնչուների ինչ են ասում drugs ինչպես է հայերեն, թմրադեղերի վաճառքով եւ այլ բաներով ապօրինաբար այստեղ ապրող բոլորին մաքրել են, որ մարդիկ գազ տեղապահով ապրեն, չէ։ Հետո ցանկապատ ես դնում, դու դուր ես դնում, դու կողպեկ ես դնում, չէ։ Մեր դուր կողպեքը ընդ է սկսում, ինչ բլեյանարա, ինչ ճաղապատարա։ Արա Սիրիայի սահման, արա Իրաքի սահման։ Վերևը Ռուսաստան, ներքևը Իրան, դժվար է հասկանալը, չինարեն եմ բացատրում, սխալ բան եմ ասում։ 2 տարի է, այդ ձեր հայվան խոճուճը, որ այս ամեն ինչը երևի ինձնից է նոր է սովորել, բայց ինքը իր խաղաղասիրությամբ է զբաղվում։ Ու քանդում է իմ երկիրը։ Իմ դեմել ես իմ քանի դասակ, ես իմ ջղայնիկ դնող է ուղարկում, լայվ է փագում, գրող ու սև ջանդամ, արա այդ հայվանների հետևից եք գնացել։ Այդ նույն Բրենդա Շաֆերը, գիտեք որտեղ ու ինչի է այդ նավթամուղը ջարդում պայթացնում, գիտեք ինչ է այդ անում, որովհետև ինքն է, ես այդ հոդվածները, որ գրում ձեզ բացատրում եմ, հատուկ լայվ եմ անում, գեոքաղաքական բացատրում եմ, բայց դու слишком высокомерный, որ տենց բաներ լսի, գիտ աղջիկը սենց է խոսում, անենց է խոսում, ջանդամ արա, ոնց ուզեմ կխոսամ, որտեղ ներվայնացնում եք արդեն։ Որովհետև ինքը դեռևս նշել է այդ հոդվածը, ես ձեզ անալիտիկայով սիրու շիվար տերև արտերև բացատրել եմ։ Ինքը ասում է 1/3-ը Իրանի ազգաբնակչության ծագումով ազերի է, որոնք շատ դժգոհ են Հայաստանի ագրեսիվ պահվածքի վերաբերյալ Ադրբեջանի հանդեպ եւ այդ ագրեսիվ պահվածքը չդատապարտող Իրանի կենտրոնական իշխանությունների հետ կապված, իրանք բողոք ունեն։ Իրանք 4 քաղաքներից պետքա ցույցերի գան։ Հիմա այդ քաղաքներից մեկը, տարածքներից մեկը, այնտեղ մարդիկ հավես չունեն ցույց անելու։ Ամերիկան էլ այնտեղ ահաբեկչական խումբ Սունիներից բաղկացած տարեմցրելա, որ տես բզբզան անընդհատ այնտեղ չգիտեմ։ Մերժիր Սերժինը տենց գոռացողներ, թուղթ բաժանողներ ունեն բանը տենց էլի։ Իսրայելն է իրանց հովանավորում, ու Իսրայելն էլ իրանց Ալբանիայի գյուղում են իրանք ապրում։ Խճճվակ Ալբանիայի մի հատ գյուղաքաղաք կա, այնտեղ ուրեմն բնակվում է
Ջուլիանի եւ Պոմպեոյի գնահատմամբ ապագա ժողովրդավարական Իրանի իրական կառավարությունը այտենց մի բփրեջի հայվան բփրեջներ հանու խաղաղության Շեֆյանն է Մայրամա կմեռնեք բայց Մայրամի մարդն է տերորիստը Մայրամի մարդը այնպես տերորիստ է որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրանց ճանաչել են ահաբեկչական կազմակերպություն ընդཐུպ մինչև 2 տարի առաջ մինչև ձեր Նիկոլն էլ արդեն բան չէր ղժղժ չէր ինքը օй փրկիչ մրկիչ բան իրանք էլ տենց փրկիչ դառան նայեք էլի ժամանակագրությունը ու այնքան վտանգավոր են որ ամենի հատուկ ծառայությունները ասել են ախպեր պրինցիպի սրանց կարանք օգտագործենք ասենք ոնց որ Գուանտանամոյում մտքի տենց ուղեղալված անցկացնողներին հիմա ուղարկում են իգիլի բաներ ստորաբաժանումներ կառավարելու մերձավոր արևելքում սրանց ասում են բայց Ամերիկայում պահենք մեր դեմ մի բան կանեն զանգում են Ալբանիա Այն որ Կոսովոյի անկախությունը ճանաչել է ձեր Ամերիկան ոչ մեկ չի ասում անեն շանտեղ Ամերիկա խի Արցախի անկախությունը չի ճանաչում հայվան չեք ասում չէ պետիցիա չեք գրում չէ anyway ասում են սրանք վտանգավոր են մեր համար Ալբանիան ջան մի հատ գեղ մեղ չկա դե լքված մքված բան մենք կոնտրոլ կանենք իրանք այդ գեղի մեջ ինչ որ պետքա բան իրանց մեջիցով իրանց եսիվ ինչով դե թող ապրեն մեծ իրանք Իրանի համար են պետք հենց Իրանը կազատագրեն կդառնան Իրանի դեմոկրատ առաջնորդները բան գեղը կդատարկվի 5000 գլուխ այդպես տերորիստ ոչ կար ապրում է Ալբանիայում հաղորդակցվում է Իրանի այդ նշածս տարածքի հետ որտեղ ապրում են ազգար ազրները որոնց հետ ուզում է Քիրվանա Լևոնեսյանը այդ Բրենդա Շաֆերը ասել է կյանք էր հելնում եք ցույցի Ռուհանի դեմ բան հանում եք շուխու Ռասյանեյան 4 կետերից Իրանի Ես միան ասում եմ, ոչ չունեմ բան, մենք պրինցիպի լավ էլ ապրում ենք մեզ, որտեվ Իրանը գիտի ինչ բզիկներ է, տանում է փողը տալի, որ Նիկոլի պես չի, ասի տներներ հետ նստեք, փող չկա, չենք տալի, սատկեք, հիվանդացեք, դիմանք չեզակեք, սատկստեմ, ես, դες բաներ չի անում, տիրություն է անում, հա? Դե կրոնը ասում, պետք է տիրություն անես, անում է, խուճիչին էլ է կրոնը ասում տիրություն արա, բայց ուրիշ կրոն ու ուրիշ տիրության տեսակի նկատի ունեն։ Ու այնտեղ չեն համաձայնվում, որ դուզ գան։ Ասում է, օй Լավ սոցիալ-տնտեսական պայմաններում չեք ուզում բողոքեք, ահն, տտախ, այսպես մի հատ բոմբ նավթամուղը պայթեց։ Այս նույն ձևի 2 ամիս առաջ քրդերին փող են տվել Իրան-Թուրքիա 500 կիլոմետրանոց սահմանի 2 յաներից ապրող քրդերին փող են տվել, մի հատ տրուբապրավոդ են դեկա, ասել մի հատ էլ էդ խփեք, որ ընդեղի քրդերը վատ ապրեն Իրանի մեջ, հելնեն ցույց անեն։ Իրանի հյուսիս արևմուտքը։ Էտա չցա այդ Բրենդա Շաֆերը այտենց ուշուսը Կովկասի նավթամուղների սիրում ասենց ուզում ասենց բարուրանի պամպերսները փողի ասենց կրծքից կաթ տա ասենց աման մենակ մի բան չլինի, բայց ընդ գնում խփում է։ Հələ հերիք չի խփում է։ Մի հատ ձեզ անկապ շուր անտեր է ձեր բարբաջողլուն հելնում ասում է Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է որ նավթամուղերի բան չլինելու։ Անասուն։ Հայաստանի Հանրապետությունը պետք է երաշխավորի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ու Արցախի Հանրապետության քաղաքացիների վաբշե ալամ աշխարհի հայերի անվտանգությունը։ Ջոգիր, մեր սահմանադրությունը այդ ասում, ես չգիտեմ դու ինչ սահմանադրության ես տենց ծառայում, ես գիտեմ, որ դու բախտի բերվամ թե պատավամ հայտնվել ես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, բայց քո ասածը явно Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի սահմանադրության հետ կապ չունի։ Ձեր միակ ֆունկցիան առավել եւս ակտիվ ռազմական գործողությունների փուլում ու հիմա հնարավոր ռազմական գործողությունների վերսկսման փուլում պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունը պահպանելը։ Ու ոչ թե որ ոչխարանես դանտեշան տազիկի պես հելնես այսպես մեկ խփելու են ձեր մեծամորը։ Ատես չարա։ Ոչ ես հելնում ես խփելու եմ այս ինչը, խփելու եմ այն ինչը։ Պետք է լինի հելնում խփում ես, ձեն չես անում։ Ասում ես ես չեմ արել, ով արել, ձեր մուջահեդիններն են արել։ Երկու հատ մուջահեդին բեր թողանեն։ Չես կարա բարբաջողլու ինչ գործ ունես Հայաստանի ինչ ես անում Էսա ձևը կյանք Քո պետությունից եմ սովորել Քո մամայից եմ սովորել Մերը տա չէ Ամերիկայի Միացյալ Նահանգները Ընդես չէ պասպորտի համար ասել վայ մեռնեմ քեզ ես դրոշը սենց ուտեմ սենց գիշերները ծամեմ չմարսեմ որ այնտես կեղտոտ ճանապարհներով դուրս չգայս ես մեջս մնա այդ դրոշը ես ծառայեմ քեզ իմ հայրենիք Այս դրանք քիսոներին պենտագոն անդոներին էլ եմ իսկականից էլի զզվանք վիճակների մեջ Ո՞վ եք դու կարա Դու գիտես ես ինչ եմ խփելու, պատերազմը, որտից եկավ ընդից խփում եմ, կարող եմ վրա հրտիր են ուղարկել։ Ես այդ հրտիրը օդի մեջ տղես ես ծու եմ անում, անգնում եմ սատկում, անգնում եմ մի հատ բանի տրուբի վրա։ Նշանակում է ագրեսորը տրուբա եմ պայթացրել, բայց իմ անվտանգությունը եզի հայվանան ասուն։ Բայց չկոն լեզուն որ ունես, հայվան, ու քեզ հարկատուն է քեզ վճարում։ Ապա դի գնաս այդ անտեշներին, պետք է բրենդային մի հատ զանգես, ասես աղջիս, չուզանում, երբ չառաջունն է Իրանում մի հատ խփիր կյանք։
Կամ Զրանուլիկը նաղդալ եմ որ ասում այո Իսրայելի հետ մեր հարաբերություններում մենք նրանց կողմից Ադրբեջանին սպառազինելու կապակցությամբ հարցը համարում ենք առաջնախնդրային եւ միշտ այդ հարցը բարձրացնում ենք զորիկն է խոսում էլի երևի Աննայի ձեռը ճարելներ կասի թաղեմ գլուխը դրակ ովքեն են որ մի հատ Ադրբեջանին էսյան էյան դες օրինակ եմ բացատրում այսօր օրինակ Ադրբեջանում ԱԳՆ-ում կանչել են Վրաստանի դեսպանին, ասել են ախպերս խիքը սերբերը զենք են ուղարկում Հայաստան, ձեր տարածքով թույլ եք տալիս իրանց զենքերը հանձնեցին մեր հավերը ձեր թաղերով չեն անցել, խիք թողը սերբական հավերը գան հասնեն հայկական բանակի սպառազինություն բերեն։ Էս ով է գրում էս հեքիաթի մասին, գիտեք, Սորոսի թերթը Eurasia.net-ն է գրում։ Ու բնականաբար Ցիտումը Վրաստանի թիվ 1 օպոզիցիոն ուժին, Սահակաշվիլիներն են, էլի, այն որ Թիֆլիսում վերընկած մեր լակոտկա է, պլանքյա, շորինան եսի ինչի տեղադրել, հայվան, հարամալն այդ Բադրջանի ձվածեղ, որ ես քո համար եմ սարքել, վապշե, սատկես դու։ Այդ կուսակցության ներկայացուցիչները ասում են Վրաստանը իրավունք չունի իր տարածքով սպառազինություն թույլ տալ, շուխուռը հանել է Վրաստանի դեսպանին կանչել է, դե իրանք ուզում են ընտրություններում իրանք Այդ անտեր շունանասունը գա հաղթի էլի յանեմ թե ասում են չես թողել սերբերը զենք ուղարկեն ավելին ես այսօր բացում եմ մի հատ հոդված հունական ռազմապորցագիտական հրապարակում մեջը մեր սիրուն ջանավար ազիզ տղա պաշտպանության նախարարի նկարն է դեմը նստած եմ սիրուն ջանավար ազիզ տղա Հունաստանի պաշտպանության ատաշեն իրար հետ ջանջգեր այս դեպքերի կապակցությամբ երկու հետաքրքիր պարագրաֆ այս նորության մեջտեղի պարագրաֆը որ ինչ լավ է որ դուք ասեն ասում ինչ լավ է որ դուք ասել դե արքեզ մի հատ մեդալ տամ լուրջ եմ ասում տենց եղել է biz մեդալ այսպես խփելա դոշին բան երկուսով նստած ընդ մենակ հունական կոֆեներ պակած մեկի հայկական փախլավան այսպես կլներ հա Առաջին պարագրաֆում չգիտեմ ինչի, ընդ գրած է, որ Ադրբեջանը իր, այսպես ասած, անհանգստությունն է հայտնում Սերբիայից զենքերի վաճառքի կապակցությամբ, հա, այնտեղ երևի, չգիտեմ, կարող է քննարկել են, բայց բուն նյութի մեջ ոչ մի բան չկա։ Վերջին պարագրաֆը, որ ինձ դզեց, այդ փորձագետի կողմից ինքը ասում է, գիտեք, ինչ կա շատ հետաքրքիր է, որ Հայաստանը այս 80% շրջափակված վիճակով այս պայմաններում գտնվելով հանդերձ 30 տարի է իրենց զինվորները մարտունակության զգոնությունը չեն կորցնում, որովհետև այս թշնամու հետ անընդհատ ուղակի տարատեսակ գործողությունների մեջ են ստիպված ներգրավված լինել Իսկ մենք ասում մենք այո ունենք ՆԱՏՕ-ի միսիաներում մեր զինվորներին, մենք իրականացնում ենք որոշակի այսպես միջազգային մասշտաբի գործառույթներ, մեր սահմանի վրա այնտեղ Սամայլոտ Մամայլոտ են քշում թուրքական էսյանեին, բայց վերջին անգամ մենք զանգվածային համազգային, այսպես մարտական գործողությունների ներկա ենք եղել երկրորդ համաշխարհայինի ժամանակ, այդ իսկ պատճառով պետք է մաքսիմալ այսօրվա պայմաններում, նկատի ունի Հունաստանի համար պայմաններում, երբ որ Էրդողանը ամեն առավոտ արթնանում է, ասում երկու թիքա կորոնավիրուսը թքում բանի ուղղությամբ Հունաստանի այս հողն իմն այս սարն իմն այս նավթն իմն այս գազն այս բաները ասում է մեր համար շատ կարևոր է Հայաստանի հետ ներկայիս պայմաններում պահպանել այդ հարաբերությունները, որովհետև մենք իրենցից շատ բան ունենք սովորելու։ Նկատի ունի, որովհետև Սիրիայի հետ իրենք չկարողացան, չհասցրեցին։ Իրենք չկարողացան կանխատեսել, որ այդ ամբողջ ոչ միայն իմիգրանտները, այլ իգիլականներ, ահաբեկիչներ գալու են իմիգրանտի, այսպես, ինչ են ասում, գարան մորթի հակած գելերը գալու են լցվեն իրանց երկիր, հիմա դեարի ու այս ամեն ինչը կառավարի ու փորձի հասկանալ սրանցից ով մեկն է իսկապես աշխատող իմիգրանտ, որն է այտենց քնած բջիջ, որը վաղ արթնանալու է հույն սպանի Իրանք չեն կարողացել կանխատեսել ու իրենք շատ ակտիվորեն եւս երկու պարագրաֆ, մեկը իրենք տարածում էին, որ Աֆրինում Թուրքիան զորակոչի կետ է բացել Սիրիայի Աֆրինում, որտեղ իրենք նոր զինյալներ են բերում եւ արդեն իսկ 3800 հոգի ուղարկել են Լիբիայի ճակատ եւ որ իրենք հստակ տեղեկություն ունեն, որ եւս որոշակի կոնտինգենտ ուղարկվելու է Հայաստան ու այդքան էլ բարձ չէ որ կողմից Նախիջևանի թե այլ, բայց իրենք հունական գնահատականով Թուրքիան շարունակելու է հունական
փորձագիտական հանրության, որոնք ամեն օր, ամեն վայրկյան են ուղղակի Թուրքիան հետևում, Ադրբեջանը եւս, իրենք գտնում են, որ սա փոքր մի ինչ-որ էպիզոդ էր, էքսպերիմենտ էր, որի բուն նպատակը ավելի լայնածավալ գործողություններն են, ու եթե դա չհաջողվի, հիմա Թուրքիան կփորձի դիվանագիտական մանևրելու դաշտ մտնել, ինչը այսօրվա այդ Հիկմետ Հաջիևի հայտարարության մեջ ենք տեսել, մշո աղջիկում կա այդ ինֆորմացիան բացեք տեսեք, այսինքն ԵԱՀԿ համանախագահողների խմբից ուզում են Արցախյան հիմնախնդիրը հանեն, բերեն դնեն Հելսինկյան պայմանավորվածությունների պլատֆորմ, որտեղ կան 11 պետություններ, որոնցից մեկը Թուրքիան, ու տես Թուրքիան ոտատեղ ունենա, ասելիք ունենա Արցախի հարցը, ու եթե դա չստացվեց իր մոտ, ինքը փորձելու է այլ գործողությունների միջոցով մեր հետ խոսի եւ մյուս կետը որ հույներն են այսպես հատուկ նշում այն հանգամանքն է որ Պակիստանը ինչ որ շատ ակտիվ ձևով է իր աջակցությունը հայտնում թե Ադրբեջանին թե Թուրքիային անընդհատ նշելով որ ես միջուկային պետություն եմ նշելով որ իմ ռազմական արդյունաբերությունը որևէ այլ երկրից որևէ կախում չունի ամբողջովին ինքնաբավ է այսինքն ես տեղում իմ ռեսուրսներից օգտվելով կարող եմ ցանկացած անհրաժեշտ քանակության սպառազինություն ձեր սրդի ուզած սպառազինությունը արտադրել ձեզ ուղարկել գումարած ես կարող եմ նաև զինվորներ ուղարկել այսինքն ինձ հետաքրքիր է ես միշտ այս պարագրաֆները սենց կտրում եմ որովհետև հետաքրքիր է որ թեման Հունաստան Հայաստան է բայց տեսեք Պակիստանը փաստորեն Սերբիայի հարցը եւ այդ Աֆրինում հավաքագրվող սիրիացիների հարցը այս կետերը իրենց մոտ սենց ակտիվ պահած են մեկ վարքյան sorry. Այսինքն թուրքերը փորձելու են ռազմական գործողությունների ճանապարհով այս ամեն ինչը մեզ լուծել։ Այս ակետը որ տենց ասում էի, ակետը այդ Եվրոպարլամենտի ընդունած որոշումը, որը մեզ բերեց կանգնեցրեց այս մեծ շղթայի առջև, որը ստիպված երկար լայվ եմ անում որպես այդ ամբողջ շղթան բացատրեմ բոլոր մեր մտավորականներին, in case they've missed it, հա, բկետը դա այսօրվա երիցս, քարիցս, չգիտեմ քանի հնգապատիկ անգամս ամենա ասենց ոնց ասեմ, ամենավտանգավոր բանն էր, որը այսօրվա իմ լայվի մեխն է Մենք այսօր ոչ թե ճաղապատում եւ գրողուսև ցավ պետք է քննարկենք, ինչպես համանդրական կարգի տապալման ժամանակ գույքը հարկեիք դուք քննարկում, այսօր դուք ճաղապատում եք քննարկում այն օրը, երբ որ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատում ներկայացվել է մի նախաձեռնություն, որը մաքսիմալ հակահայկական է։ Իր ամբողջ էությամբ երբևէ նման հակահայկական որակի փաստաթուղթ կոնգրեսը չի անցկացրել։ Դա ուրեմն ինչ ստացվեց մենք կասեցրեցինք ռազմական գործողությունները թուրքերի դիվանագիտական դաշտում շատ թույլ ձևով երբեմն ամբողջովին բացակայենք շատ թույլ եւ դա գիտակցված եւ ուղղորդված են այդ պայմանները որոնց հետևանքով Թավշյա իշխանությունները շատ թույլ դիվանագիտական լեզվամտածողություն են ընձեռել այդ որ օրինակը բերում էի Վրաստանի դեսպանինը կանչել էս կոմենկոմ ու այդ մյուս բացատրությունները տվեցի այն նպատակով էի անում որ մեր արտգործնախարարությունը մի հատ stupid excuse հնչեցնելու փոխարեն որ իբր դե մենք առաջնային ենք պահում այդ հարցը մեր նախագահի մակարդակով կամ վարչապետի մակարդակով կամ ԱԳՆ-ի մակարդակով դուք նախարարի դուք պետք է հայտարարեք որ Հայաստանի Հանրապետությունը ելնելով ներկա ստեղծված իրավիճակից դադարեցնում է բոլոր կարգի բանակցությունները քննարկումները ի բացումն Իսրայելում Հայաստանի Հանրապետության դեսպանատան and vice versa ու եթե կա դեսպան Հայաստանում որը տենց ես հիշում եմ ինչ որ տենց ճառեր էր տվել արդարացնում էր որ իրենք զենք են վաճառում Ադրբեջանին որ Ադրբեջանը իրենց համար մեծ շուկա է որ մենք ներող լինենք ցեղասպանության պահանջատիրության հարցում Իսրայելից առավելագույն ակնկալիքներ չունենանք եւ այլն այդ ձյաձյային պետքա կանչեիք Դնեիք ու ասեիք ջանիկս, ես ինչ դրոնները մենք գցում ենք ձեր գեղերից են գալիս, խեն ձեր հավերը հելա եկել ես գեղերը, ինչ եմ ան գալիս տեղանք։ Չեք անում, դա նշանակում է թույլ հարաբերություններ։ Ես տեսնում եմ եւ համեմատում եմ, թե ինչպես եւ ինչ որակավորմամբ է նշվում Հայաստանը այս վերջին կոնֆլիկտի ժամանակ համարյա ամբողջ միջազգային մամլոմիջոցներում, գերմանական, ֆրանսիական, երբ որ խոսքը գնում է այն հոդվածների մասին, որոնք գրված չեն հայերի կամ ադրբեջանցիների կողմից։
Այսպիսի թույլ լոբինգ երբեք չենք ունեցել։ Երբեք, որովհետև որքան էլ որ սփյուռքահայ կառույցները իրենց գործը կատարում են եւ իրենք իրենց տեղում են, ոչ միայն ցույցերը, այլ դաշնակցության կառույցների այսպես հղկված ուղակի տարիներով զինվորի պես աշխատող մարդիկ կան, որոնք տեղը տեղին հիմա հնչեցնում են իրենց համապատասխան երկրների իշխանություններին եւ այլն եւ այլն եւ այլն, երբ որ քո պետությունը քո մեջքին չէ, որ պետությունը չի օղուրդում, չի համակարգում եւ չի խոսում նույն այդ լեզվով, ինչպես այդ կառույցները, եւ դեռ ավելին 2-3 ամիս առաջ այս նույն իշխանությունը բախարակում էր այդ սփյուռքի կառույցներին եւ ասում էր դուք ոչ մի բան եք, ես ուղակի եմ խոսելու սփյուռքայի հետ եւ այլն եւ այլն։ Այդ ժամանակ մենք ունենում ենք այսպիսի տխուր վիճակագրություն, երբ որ հաղթական ռազմական գործողությունների ելքից հետո մենք ունենք թույլ եւ բացասական ֆիդբաք հայկական կողմի շահերի տեսլականը ներկայացնելու առումով օտար մամլո միջոցներում, իսկ դրանք կարեւոր են։ Այդ երկից ԱԳՆ-ի ծիտիկները չեն երգում ու ինձ դուր չի գալի։ Ոնց որ մեռած այգի լինի, մտնում ես, ինչ հոտ ասես չի գալի, բայց ծտի երգ չկա։ Երբ այդ հոտը ինչից գալիս է, այդքան այդ ծտերի երգը չի բերում։ Ուրեմն մի բան այն չի ստեղ։ Ուրեմն մի բան հաստատ այն չի։ Մեկ վարքյան։ Ильхам Алиев, Эрдоган сказал, что мы будем вместе до конца. Ու ինքը սա նկատի ունի, այսինքն հիմա դուք տեսեք խուճուճի խաղաղասիրական եզությունները, այսօր մի երկու հատ խաղաղասիրական էշություն, причем գենդերային հավասարության տեսանկյունից Զարուհի Բաթոյանն է հնչեցրել մակում, էշիշ դուս ա տվել, չեմ էլ ցիտելու։ Բայց ես ուզում եմ դուք հասկանաք, որ երբ որ դու հարցակման տակ ես գտնվում ու քո շերեփը не то что թղթից է, դու ուներ երկաթե շերեփ, որը դու դրել ես, Նիկոլին նախորդող իշխանությունները երկաթե շերեփ են իրեն փոխանցել։ Ինքը չգիտես ինչի անդադ թղթի շերեփ է ցույց տալիս։ Ընդ որում այնպես, որ ինչպես որ կորոնավիրուսի ժամանակ ինքը մեղավոր հանեց դիմակ չհակնող քաղաքացիներին, ժողովրդին, այս դեպքում ինքը մեղադրելու է բանակին, ինքը արդեն նշանակել է գլխավոր մեղադրյալին։ Ինքը ինչքան լակոդ լնգուլավազ էշի հայվան շանգյալ կա, հանելա, որ գեներալ Խաչատուրովի դեմ եզություններ դուս տան։ Եվս մի երկու պաչկա այդ շունու շանգյալ եզի հայվաններ դուսը հանել, որ Մարգարիտա Սիմոնյանի դեմ խոսան։ Իրանձի, ոչ թե իրա գրացի, իրանձի դեմ խոսան։ Այդ իսկ պատճառով Պուտինը ձեր հայվանի հետ չի ուզում հանդիպի, ասում է այդ հայվանին մի հատ հանեք գցեք էնյան, որտեղ նի ռուկապաժատնի, դու ամեն մեկի ռազվետկա չես կարա գնաս։ Ձեր կոկոլին դաժիրա կնիկը ռազվետկա չի գնում։ Չեք հասկանում, հարգելի մտավորականներ, հատկապես ձեզ եմ դիմում, որովհետև дուք պետք է մի հատ օյաղանաք, այդ ճաղապատերը գույքարկեր եսի ինչ այդ հեքիաթները թարգեք, մի հատ տղամարդուն վայել գործունեությամբ զբաղվեք։ Շիվո նեչինայեցը ռոդինը, այնտեղ որտեղ հայեր են ապրում, մերձավոր արևելքում է սաղ բազարը, սաղ կիպիշը, ու Ռուսաստանում է, ու Ամերիկայում է, ու դուք ոնց այդպես թավշացրել եք ձեր հետևորդների ուղեղները, ատանցել եք այդ, в общем, թղթից եք սարքել ուղեղները, այդպես մի հատ ժեշտ սարքեք։ Ես գիտեմ, որ խուճուճը սաղ ժեշտը ծախել է, փողերը սարքի գցել է իր հիմնադրամ։ Այս դուք գտեք ձեր մեջ այդ ուժը, որտեղ դուք սենց աբրակադաբրա հոկուս պոկուս, այդպես մի հատ ալխիմիկ այդպես բաներով ձեր մեջ այդպես մասոնները կլնեն, ջոգող տղեկ եք, այդպես գիտեք, էլի, ոնց կարելի է թղթից շերեփ սարքել երկաթե, հետո eventually այդ երկաթե այդ բախներս բերեց այդ ժեշտը բռնեց, ժեշտից հետո կարելի է ոսկի սարքել, հեսա ձեր լեզվով խոսամ, որ հասկանական է, ինչ որ չգիտեմ ինչ լեզվով եք խոսում։ Չի կարելի այս պահերին նման ձիշովի շոուներով, այս ձիշովի հայտարարություններով, թե բա, գնաց, չգիտեմ, բանակը սենց ասե, են չնենց, վայ նայեք, ճաղապատ են, Հայկոն վատ քաղաքապետ է, լավելի արա, Նիկոլը վատ վարչապետ է, կապիշ? Ոչ թե ճաղապատը գույքա հարկը Նիկոլ բանը Հայկոն, չգիտեմ ընդ կատնագեղձերով դտումը, չգիտեմ այդ 89 ոչխարները։ Կոկոլն է պրոբլեմը, կոկոլը։ Կոկոլին ասել են, հակա ռուսական գործունեություն, դա սամը վկանցա։ Ռուսական ռազմաբազան պետք գնա, ով է ձեզ երաշխիք տալու։ Այս նույն քրդերը, դրանց մասին այնքան լայվ ունեն, այս համադրության մասին, ինչ որ կատարվել է Սիրիա հյուսիս արևելքում, դուք պրոստից պարտական եք, դες բացեք, այդպես այդ լայվերը գտնեք ու նայեք։
Որտեվ հնարավոր չի էլի, որ այսքան ձեզ բացատրեն մարդիկ, ոչ միայն ես, այսքան փորձագետներ։ Ու Հավայի բաների հետևից գնալով իբր թե չգիտենք, ինչի կոտորած եղավ, չգիտենք, ախպեր բա կոմիտաս եկել ասում էր մի քիչ Թայլաթի հետ նարդի մի խաղա, մի քիչ էսյան արի, արմատական ջիտ բան ասեմ, բան, տես հայկական նոտաներն էլ եմ ես տենց բան արել, հայտնաբերել եմ Գիկոր ջան, արի սենց սիրուն երկելով Ես եմ մի տխրիր, ես եմ քո ախպերը կյանքել, արի ես քո համար երգեմ սիրուն հայրեն երգեր, ինչ ես գտե Թալյաթի մեջ։ Թալյաթի հետ միասին ուսանած ենք, միևնույն ադեն նույն մասոնական լոժային մեջ նույն երթում գրակը գերած ենք։ Անիգա ինձ եղբայր է։ Գիտես ինչ սեր է մասոնական լոժային մեջ եղբայրություն ունենալը։ Գրշնագե եղբայրը եղբորը չի սպաններ։ Գիկոր Թուրքը քեզի եղբայր չլար, մասոն գլա, նոր թուրք գլա, հին թուրք գլա, սուլտանի պեղին աղտեն վերինգած առաջացած թուրք գլա, աբակային թուրքը գլա, ինչ գիտնա մարս մոլորագի վրա տրացի թուրքըտ գլա, նույնը բիդիլա, ասոր պնույթ ասանք է, անիգա գսե գորգի ես կայլ եմ, որ մեկը իրեն ոչխարի բես բահեծանալ հիվանդ ոչխարի, բիդի ուդեմ, Հիմա տուն կիկոր ասոր հետը դավլի խաղաց ադր հետ, քիչմ գոչխարնաս յանի, վերջի հետը գխոսիմ գոր, պերանը գարքին միտքմը չել էր գոր, միան բայ եգ լսեմ գոր, ճիշտ ոչխարի խոսքի վե սպան մը գել է գոր ուղեղ հետ։ Թալյատին հետ դավլի մի խաղար։ Մեհրիբանին հետը թեյմի խմեր մուղամին դակ, ապուշ, լման ապուշ, դիպ հայվան։ Բայց տուն չունես զոհրապին անմեղությունը և միամդությունը և հավատքը, տու նախաբես ձախած ես երգիրըտ, տուն ալ ամուսինը դալ և ծեր ամպողջ at կրողու սև ծավերու հավակածուն, որ հավակած եք։ Մենք ալ լուր բիդի գենանք, սպյուրկենը լա որդեղան է, պանմը չի բիդի խոսինք, եղր խուջուջը տեղին ձաղիք պրնեն է, ամենեն աղվորը գհասկն է ինչ կլագոր բադերազմին ադեն։ Միաբուշնակ, երբ որ լման աշխարը գզինվի գոր և գբադրաստվի կոն է մինչև օկտեմբեր ամիսը, բադրազմը գսպասեն գոր, որովհետև էշերու ծեր կանցերը սավի երգիր մոլորագ է, որ կեզի էշ գղեգավար է, գգարավար է գոր Վաշինգտոնեն էշու կլուխմը, իր մե վերջ մեկը դավելի մեծ էշու կլուխմը միդիկա, ինչ կիտնաս, յանի ամեն էշու կլուխի բաջարով մեգես միլիոն երտաս մերնես մինչև որ խավատ պանմը մտնե ասկնաս, որ կիցար ասպեք թուրկինը հավատցան քիչմը, բայց նորը նույնը ելավ, կեզ թաթարը եղավ, հավադացինք մերցուց, մոնղոլը եղավ, անոր ալ հավադացինք, անա մերցուց, վերջը սելչուկ եղավ, անոր ալ հավադացինք, անալ մերցուց, Օսմանը եղավ, ասկյար եղավ, անոր հավադացինք, անա մերցուց, վերջնա թուրքը եղավ, երիտ թուրքը, անոր ալ հավադացինք, անա մերցուց, հիմա մարդը գսե գոր, ես սուլտանը ետ գվերատարնա գոր գսե գոր, Դուք հայերդ, որ գործված ասկմն եք մեր սուլտանական հբարդ ոսմանյան գայսրության մեկ դարը ամենեն հավադարիմ դարը, եգեք ճանիքներ ծիպ և գուդերը գծան է գոր, գոդման ալ աս խոջուջ հեյվանն է և աս խոջուջ հեյվանին հեյվան խոջուջ ամուսինը, ամեն աբուշի եդևեն բիտ երթակ յանի, ամեն օրմը չիգա, ասանք աղթմը չլեցնե եթերին մեջը, Օրմը չիգա, օր ամեն ինքը պիդիլա, մեհրիբանի պես, ադրբեջանական մամուլը կպանաս, նույն բադմությունն է, նույն պանն է, մեյմը մայրը, մեյմը աղջիգը, մեկը մյուսի հայացքները թեմքերնին, մեկը մյուսին ավելի ոչխար յանի, անիգա գվախնա բադերազում, մայրը բիտ լացնենք, անիգա կիդե գոր, անոր համար Թուրքյան իրեն գնե գոր, թուք թավիշով, Մոսկվային հետը գխոսի սանանք, որ յանի տուն մեղավոր ես, տուն հրազ ես ասի, աբուշեք, և ասոր համար ռուսը կեզ ինչ պիդի ինը, պիդի սե եգուր ջագադըտ բակնը, գամ պիդի սե կնա, թուրք եղբորոտ հետ կնա տավլի խաղցիր, գնալ ալ կրիկոր զորաբը, քիչ մինչ կիտնամ,
Ցարի ընտանիքեն մեկը գտներ հոնավելի ինտելեկտը բարձր էր, գիտես։ Անորդ տավլի խաղալ գուզեր գոր վերջի վերջո։ Զորաբին ուզած ինչ էր ասկյանքեն։ Քեղեցիկ տավլի խաղա, քեղեցիկ իր իրավագիտությունը սփաղեցնե, քեղեցիկ քիրքեր բադմություններ գրե Զաբալանի մասին, ինչ գիտնամ Զաբուղոն, sorry։ Զաբուղոնի մասին, Ռեհանի մասին, ինչ գիտնամ, ինչ աղվոր բադմություն է, քիրքը դբվի, քանի լեզուներով թարգմանվի, ինքնա քեղեցիկ ասանքի դես, արբատի մեջ եմ պիտի քալե, գամ ինչ գիտնամ հոն Թուրքիային։ Ջամփուն մեջ եմ պիտի քալե, բիզե նայ ասիգա վե հայ կորձիչ գրող ասինչյանը։ Տավլիգուզ է սիրտդ հայ մտավորական։ Ջանիկս աս երկու դարին, պան աս երկու օրը, պանը չմսել լմանգյանքը։ Աս երկու երեք դարին գրնես ռուսին հետ տավլի խաղալ քիչ։ Թուրքը վերջը, թուրքը հոնեք չերտար գորյանի։ Որտեվ դու չես ելեր թուրքին տեմասս մեմա հավկվիր ոստեղեն։ Աս Արարատ լերը ինձի աս մուշի ինձի աս վանին չես սերգոր։ Դու մտավորական ես դու գիրտ կրակետ խաղաղասեր գարուցողական բաց եւ անգեղծ։ Աշխարհի խաղաղությունը գուզես անոր համար գսես աս սա մեկ Արարատն է։ Իշտը թող մնա թուրքերուն կովը։ Սա մեկ մուշն է, թող մնա թուրքերուն կովը։ Յանի վանն է։ Ինչ աղվոր, օ նարեգացին հոն նստած է։ Էվնաշ չունի թող թուրքը կա, թող դեսնե։ Չգներ ջանակ պանմը։ Տավլի խաղալ գուզեք յանի։ Տավլի գուզես, ջանիկ գրնաս ցկես աս 2-3 դարին ինձի պես մարդիկ աս խնդիրները լուծեն քեղեցիկ դու այս ադեն ինչ որ օր ասանք արտնաս մեմ ասանք ցերքերը դասանք տավլի գուզեն քեզի ռուս բարեգամ գարկատրենք հետենի տավլի խաղցեք ռուս չես ուզեր Ռուսաստանի հայ գտնանք Մարգարիտա Սիմոնյանին հայրը շատ աղվոր տավլի գխաղա իրենց տունը կացեք շատ հյուրասեր մարդ է Աղվոր բդուղի ծարեր գաջեցնե, հայերեն գերքե, իր գործված էրզրումը գհիշե։ Դու նա գսես կոր եղեր ինքը հայ չէ, ես կու դիրում մայրը։ Հայ մտավորական։ Մեկը դվաղից դեղին մամուլի եզություն է ուղարկել, հանել եմ այսը սկրինշոթը գցեմ պատիս։ Ան հələ տես ինչ ալնում, ինչ ա։ Ոչի բան չի լնում, բա դու տես ինչ ալնում։ Հələ տես Եգիպտոսում ինչ ալնում, տես Իսրայելում ինչ ալնում։ Ասեմ մազերդ բիզբիզ կանգնի։ Այսքանը։ Всё, մերսի որ միացաք ու շարթան, ես ես թողեմ գնաք հավանգիստ քնեք։ Ես ձեզ շատ եմ սիրում, բարի գիշեր ձեզ, մերսի որ լսեցիք։